Ստեղծագործելու համար ինչ է քեզ կարևոր։ Կարևոր պիտի քո ներաշխարհը գեղեցիկ լինի, պիտի մաքուր լինի ներսդ, պիտի մեջիցդ հանես ցանկացած վատ բան, ցանկացած վատ հիշողություն, ցանկացած վիրավորանք։ Դու պիտի այդ բոլորը դատարկես ու լցնես սիրով, ու այդ սերը որտեղից է գալիս մեզ, Աստծուց է գալիս, որտեվ Աստված ինչ է, սեր է, ու դու այդ սերը դնում ես քո մեջ ու այդ սիրով սկսում ես արարել, դու այդ սիրով սկսում ես առաջ գնալ, դու թող բոլորը իրանց չարությունները անեն, ես մեկը սիրելու եմ, անկախ նրանից, դու սիրի, կապ չունի, քեզ սիրում են, չեն սիրում, բայց դու սիրում ես, երբ դու սիրում ես, դու ապրում ես, այդ կապ չունի դու ում ես սիրում, խաղալիքներն ես սիրում, մարդկանց ես սիրում, կենդանիներն ես սիրում, ծառ ու ծաղիկ ես սիրում, աշխատանքդ ես սիրում, դու սիրում ես, այդ կապ չունի, դու սեր տուր ու տես ոնց է ծաղկելու ամեն ինչ։ Դու մտնում ես դրա մեջ, հասկանում ես այդ արվեստագետի էմոցիան, որ իր մեջ ունի, ինչ ունի պահված, ու չունի այս աղջիկը իր մեջ պահված, որ այսօր բոլորն ասում են բարձրունքներ ա նվաճել կամ ստեղծագործում է, ով գիտի այն գողտրում անկյունում ինչ կա այնտեղ թաքնված, որ ինքը խնամքով բոլորից թաքցրել է։ Ու դու դա ոչ մեկին հայտնի չի, դա մենակ քեզ է հայտնի, բայց դու կարողանում ես այդ քո ստեղծագործական հեքիաթային աշխարհում իրան ուրախացնես, որտեղ միգուցե ինքը ամբողջ կյանքում սպասեց այդ հեքիաթը, որ պիտի գա, չեկավ, ու ինքը սկսեց ստեղծել իր հեքիաթը, որ ուրիշներն ունենան։